Ախուրյան խոշորացված համայնքի Արեւիկ-Այգաբաց բնակավայրերն ու Վարդաքար համայնքն իրար միացնող ճանապարհահատվածը 30 տարուց ավելի չի վերանորոգվել։ Փոսալուծումներ արվել են, սակայն դրանք միայն ժամանակավոր են ծառայել։ Ճանապարհը հիմնականում նման վիճակում է հայտնվել ծանր տեխնիկայի հետևանքով։ Ժամանակին այն ռազմական նշանակության ճանապարհահատված է եղել։ Այնուհետև նաև ծանր բարձած քարի մեքենաները ևս նպաստել են ճանապարհի վատթարացմանը։ Խնդիրը բազմից է բարձրացվել համայնքի ու վարչական ղեկավարների կողմից, սակայն տարիներ շարունակ մնացել է անպատասխան։ Բոլորի համար անլուծելի թվացող հարցը կառավարության հետևողական աշխատանքի արդյունքում շուտով կյանքի կկոչվի։ Այս նպատակով ազգային ժողովի պատգամավոր Նազելի Բաղդասարյանն աշխատանքային այցով Արեւիկ և Այգաբաց համայնքներում էր։ Գյուղական համայնքների զարգացումը մեր ուշադրության կենտրոնում է միշտ եղել և մարզ կատարած հերթական այցի շրջանակներում այսօր այցելել եմ Արեւիկ և Այգաբաց համայնքներ, որովհետև այստեղ կարևոր մեկ նախաձեռնություն ունենք, որի մեկնարկը տրվել է։ Խոսքը վերաբերվում է Արեւիկ-Այգաբաց-Վարդաքար ճանապարհին։ Այս ճանապարհի մասին բազմաթիվ անգամներ և համայնքի ղեկավարները և վարչական ղեկավարները խոսել են, որովհետև կենսական նշանակություն ունեցող կարող է լինել։ Այս դեպքում խիստ կրճատվում է դեպի Արթիկ գնացող ճանապարհը։ Եվ շատ ուրախ եմ, որ տարածքային և ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ աշխատանքի արդյունքում այս ծրագիրը այս տարի արդեն ընդգրկվել է և շուտով մրցույթ հայտարարված կլինի, ու կարծում եմ, որ գոնե մինչև հաջորդ տարի մենք կարողանանք այս ճանապարհի հետ կապված խնդիրը լուծել, ինչը իրապես ասում եմ, որ մարզի համար ամենակարևոր ճանապարհահատվածներից մեկն էր։ Ճանապարհի հիմնանորոգումը թույլ կտա նաև բեռնաթափել Երևան-Գյումրի մայրուղին, ապարանից սկսած Արթիկի 22 գյուղերով կկարողանան օգտվել այդ ճանապարից։ Կենսական նշանակության ճանապարհահատվածը Վարդաքարն Այգաբացին կապող միակ ճանապարհն է։ Ճանապարհի վատթար վիճակի պատճառով Արթիկ հասնելու համար Այգաբացի բնակիչները պետք է Գյումրիով 25 կիլոմետր շրջանցեն։ Ճանապարհը եթե կառուցվի, շատ մեծ նշանակություն կունենա թե Արեւիկ, թե Այգաբաց ու նաև Արթիկի տարածաշրջանի բոլոր գյուղերի տրանսպորտի շարժը կանդրադառնա մեր համայնքով։ Դե գիտեք, արդեն դա զարգացում է համայնքի, դա ճանապարհի կառուցումը, շատ-շատ բան կփոխվի նաև մեր համայնքում։ Ճանապարհը չէ, ես չեմ հիշե, երևի թե իմ ծնողներս կամ մեր տարիքով համագյուղացիները հիշեն, երբ են սարքե սովետ միության ժամանակ են այդ ճանապարհները ասֆալտապատ է, համայնքը շատ աղքատիկ բյուջե ունի, եթե մենակ մեր հույսին մնա, մենք չենք կարող աշխատանքներ կատարել, դա ամեն ինչն է կառավարության հետ կապված, պետք է համատեղ ունենանք ծրագրեր, որ կարողանանք զարգացնել մեր համայնքները, մեր գյուղերը։ Համայնքների կենսունակության համար կարևոր են ոչ միայն ճանապարհներն, այլ նաև ենթակառուցվածքները, մասնավորապես համայնքային նշանակության կառույցները։ Եվ Այգաբաց, և Արեւիկ համայնքում կան մանկապարտեզներ, ուր հաճախում են տվյալ համայնքի երեխաները։ Պայմաններին ծանոթանալու համար ազգային ժողովի պատգամավորը շրջայց է կատարել նաև երկու համայնքի մանկապարտեզներում։ Հատկանշական է նաև, որ Արեւիկ համայնքում շրջելիս այստեղ սուբվենցիոն մեկ կարևոր ծրագիր ունենք, ճանապարհաշինական կրկին, որովհետև կարծում եմ, որ ճանապարհների խնդիրը գյուղական համայնքներում տարիներ շարունակ եղել է գլխավորներից մեկը, իսկ մենք պետք է այնպես անենք, որ մեր գյուղական համայնքներում բնակվողները որևէ տարբերակում չզգան քաղաքային համայնքներից։ Շատ ուրախ եմ, որ օրինակ նույն Արեւիկ համայնքում ունենք հիանալի մանկապարտեզ, նաև դպրոցում կա նախակրթարան և կոնկրետ համայնքի բնակիչները անհրաժեշտություն չունեն այլ տեղ մեկնելու։ Մանկապարտեզները ևս մեր ուշադրության կենտրոնում են, ինչպես գիտեք, Շիրակի մարզում առաջկայում ևս երկու մանկապարտեզ է կառուցվելու, Հոռոմում մեկ մանկապարտեզ և Գյումրիում մանկապարտեզներ ունենք կառուցվելու, և նաև վերանորոգման աշխատանքներ են կատարվում, փորձում ենք այն ամենը, ինչը բաց է թողնված եղել տարիներ շարունակ, այդ բացը լրացնել։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզում 2021 թվականին քաղաքաշինության ոլորտում իրականացվելու են շուրջ 41 միլիարդ դրամ գումարի կապիտալ ներդրումներ։ Այդ գումարի շրջանակներում նախատեսվում են մանկապարտեզների, առողջապահական կառույցների, մարզադպրոցի և փողոցաշինության աշխատանքներ։ Ալա Բաղդասարյան, Աստղիկ Գևորգյան, Խանհովանիսյան, այսօր։